Aryan Ego Sirili Herustati Donner, Anus Apu Chaparian, yes, US Armenian Light, Yev Hagyank Chaparati, Teruk Kabur Kumpakirnem, Aisurvan Mernute Gveraperi, Bedutun, Yev Yegeretsi, Michev Pajamunkin, Artyok Bedutun Iravunkuni, Ureman Polorinal Vorbeska Kazi Tidelu, Արդյոք ինչ կնշանակի բեդություն եւ եգեսի բաժանումը եւ այսօրվա նյութը անշուշտ ուղղակի գաբունի Հայաստանի մեջ եւ ընդհանրապես ամբողջ հայ ժողովրդին հետաքրքրող այն անցուդարձերուն եւ զարգացումներուն հետը, որ գվերապերի Մայրաթոր Սուրբ Էջմիածնին, որ ամենն հայոց կաթողիկոսությունն է, որ բոլոր հայ ժողովրդի զավակներուն կաթողիկոսությունն է, հետեւաբար հարցը միան չի վերաբերիլ Հայաստան, Արցախ եւ նախկին Սովետի տարածաշրջանին, այլ գվերապետի ամբողջ հայ ժողովրդին, ինչ կնշանակի բերություն եւ եգեգեցի բաժանումը։ Ուրեմն անցնենք մեր զրույցին, այսօրվա մեր հյուրն է դոկտոր Գարբիս Քորաջյան, որ միջազգային տրամադան Միացյալ Ազգերու Գազմերության United Nations MAGI եւ այլ միջազգային գազմագերբությունների ներս կորձող խորհրդական է, որ ինքը տրեյնինգ կուտա, գմարզե զանազան բեդություններու աշխատագիցներ, պաշտոնադարներ, նոր սերունդի անդամներ, որոնք կպատրաստվին պետական ծառայություններ ներս մուտք կորձելու, եւ իր գլխավոր նյութը միշտ եղած է եւ կշարունակի ըլլալ լավ գարավարում, good governance։ Ուրեմն դոկտոր Քորաջյան նաև եղած է Հայաստան, Արցախ եւ բազմաթիվ այլ երկիրներ։ Բարի եկած եք դոկտոր Քորաջյան։ Շնորհակալ եմ, պարոն Ջավարյան, ինչպե՞ս եք։ Շատ լավ, մերսի։ Ուրեմն դոկտոր Քորաջյան մեզի գմիանա Կանադայեն եւ բիդանսինգ մեր նյութին, փուն նյութին, Ալիս Սողոմոնյանի ծնցող հարվածին։ Քաղաքական գործիչ կաթողիկոսը, ես ձեզ հետ կուզեի դուքով խոսել, որովհետև ես խորին ակնածանք եմ տածում Մայրաթորի հանդեպ, որի ոչ բարով գաղակալն եք այսօր, այսինքն հարգանքս Մայրաթորի հանդեպ է, հանկարծ չվերագրեք ձեր անձին, մի կաթողիկոս, որն իր ընտրությամբ անգամ ու հետո էլ ժողովրդի ցավերից, մտահոգություններից հեռու պահվածք ունի, չի կարող ինձ հարգանք ներշնչել։ Այսինչ մոծակ կծեց քեզ կաթողիկոս, որ հանկարծ մտահոգվեցիր Քոչարյան Ռոբիկի կալանքի հարցերով։ Շտապ եմ ասել, որ երևի արդեն փոշմանել ես քո այդ անխոհեմ քայլի համար, որի պատճառով քո հանդեպ հակակրանք ունեցողների բանակը ավելի ստվարացավ։ Ես չխայթեց մի հայրենի կառավարությունից ստացված պատասխանը քո անլուրջ քայլերին, երբ վարչապետի խոսնակի բերանով քեզ հիշեցնում է Վահրամ Քահանա Մելիքյանի կողմից քրեական հետապնդման ենթարկվող ինչ-որ Մայրապետյանին կալանքից ազատելու, անշուշտ առանց քո համաձայնության դա էլ չէր արվի, անտեղի երաշխավորության մասին, ու դրա հետ մեկտեղ ավելի շառաչուն ապտակը կառավարությունից, թե Հայաստանի Հանրապետության կառավարությունը որևէ մեկնաբանություն չունի վեհապարի ցանկությունների ու հույսերի վերաբերյալ, էլ քանի գրոշ արժեն պատարակներից հավատով ժողովրդին ուղված քոքարոզները, դրանց անկեղծությանն ինչպես հավատալ, երբ իսկապես հավատով մի ողջ ընտանիք Գյումրիում գնդակահարվեց, իսկ կաթողիկոսը խոհեմ լռություն պահպանեց։ Հասկանում եմ, որ եթե այն ժամանակվա երկրի նախագահի աթոռը զբաղեցնող Սերժիկ Սարգսյանը չցավակցեց, դու ոնց կարող էիր նրա հետ քո սերտաճած մտքերի հետ գյումրեցի Ավետիսյանների ողբերգությունը զգալ, մանավանդ ցավակցել, էլի թվարկեմ, թե ինչ իրավիճակներում էր ժողովուրդը զարմացած կաթողիկոսի մունջ վերաբերմունքի վրա, երբ մարտի 1-ին ողբերգությունը կատարվեց, տասանմեղ զոհեր արձանագրելով, երբ հարյուրավոր անմեղ ցուցարարներ դաշնաբար ծեծի ենթարկվեցին, ու հարյուրավորների վրա էլ ոստիկանների մեն մի կեղծ ցուցմունքի հիմքով հանիրավի դատվեցին ու բանտ նետվեցին։ Սրանք քո հովանավորյալ Քոչարյան Ռոբիկի տիրապետության ժամանակներում չէին կատարվել կաթողիկոս։ Դու դա կարող ես մոռանալ, իսկ զոհերի հարազատները, տուժածները, բանտարկվածները, դրանք մոռանալը քեզ համար է հեշտ կաթողիկոս, բայց նրանք դեռ շարունակում են մղկտալ ցավերից ու վիրավորանքից ու արդարացի են նրանց բացասական վերաբերմունքը անցագործի հանդեպ, որին ի զարմանս մեզ դու պաշտպանության տակ ես առնում։ Դու միայն կաթողիկոս, օրինակ վերցնեիր ուկրաինացի հոգևորականներից, ովքեր Մայդանի ու հետագա ընդվզումների օրերին կանգնեցին կառավարական զորքի եւ ժողովրդի միջև, շատ անգամներ ժողովրդին հեռու պահելով արյունահեղության վտանգներից։ Հիմա քեզ էլ հոգևորական համարենք նրանց նման, իհարկե ոչ,
Սերժիկ Սարգսյանի իշխանության տարիներին այդ շրջանում դու դարձար կաթողիկոս։ Մենք Սարիթաղի ողբերգության դեպքերն ունեցանք հացբերող այն տղայի հանդեպ իշխանության դաժան վերաբերմունքը, որի արդյունքում այդ հրաշալի տղան մահացավ։ Նրանք հավատավոր չէին կաթողիկոս, թե քեզ համար միակ հավատավորը Քոչարյան Ռոբիկն է, որն անգամ Հայր Մերի տեքստին է անդեղյակ։ Դու հիմա Հովապետի խնամքի տակ ես առնում մի հանցագործի, ում վրա հարյուրավոր մեղադրանքներ կան։ Այդ մեղադրանքներից տուժածներն ու նրանց ընտանիքի անդամները հավատավոր չեն, որ քո մխիթարությունը չեն արժանանում։ Քեզ հիշեցնել է պետք Հայաստանի Հանրապետության Սահմանադրության այն հոդվածը, ըստ որի եկեղեցին անջատ է պետությունից։ Էդ ինչպես է, որ ներկա կաթողիկոսը այս անջատ լինելը չի հասկանում ու իր քաղաքական հայտարարությամբ խառնվում է քրեական հանցագործին պաշտպանելու գործին, բնավ չխորանալով նրա կատարած հանցագործությունների մանրամասների մեջ։ Աստվածաշնչյան տաս պատվիրանները կաթողիկոս ինձանից լավ դու ես պարտավոր իմանալ, և սիրիր մերձավորիդ հորդորը, իսկ կաթողիկոսի համար մերձավոր պիտի լինի ամբողջ ժողովուրդը, առաջին հերթին քեզ պիտի սերտելի լինի։ Հիմա, երբ մտահոգված ես, որ կորոնավիրուսի դեմ պայքարում պետք է ձեռնարկվեն բոլոր կանխարգելիչ միջոցառումները, իսկ դու որպես կաթողիկոս ինչ կերպ ես մասնակցում դրան, այդ ահավոր ախտի ստուժածներին, ոչ միայն վարակակիրներին, այլև անգործ մնացածներին, եկեղեցու գանձարանից այդ ինչ աջակցություն բերեցիր, որ մենք չենք տեսնում ու չենք գնահատում։ Իսկ Քոչարյան Ռոբիկին կալանքից ազատելու հարցը համարում ես անհրաժեշտություն համաճարակի շրջանում ապահովագրելու նրա առողջական վիճակը հետագա բարդացումներից, և դու քո այս եսակենտրոն մոտեցումով ուզում ես, որ քո ձայնը լսելի լինի, որ քեզ հավատան, ուզում ես, որ այն միֆը իրական ընդունեն, թե դու համայն հայության հովապետն ես, զուրույս էր կաթողիկոս։ Հայ դեպ մոռացա նշել, թե դու ինչ պայմաններում ընտրվեցիր կաթողիկոս։ Դու առայժմ մտաբերիր հոկտեմբերի 27-ը։ Ես այդ օրվա քվեարկությունը հետաձգել չհետաձգելու մասին հաջորդիվ մեկ ուրիշ բաց նամակ կուղեմ քեզ։ Իսկ առայժմ կուզենայի, որ Քոչարյան Ռոբիկի տուժած այդ ժողովրդին հանգիստ թողնեիր։ Քո անհիմն միջնորդություններով դրանցից քո արդեն չունեցած վարակն ավելի ես գցում։ Ժամանակ գտիր կաթողիկոս երբեմն համացանցում նայել, թե քո ասեին ինչ աննպաստ բաներ են գրում, ինչ արձագանքներ կան այն մասին, թե դու երբ ես ինքնակամ թողնելու մայրաթոռը, ինչքան շուտ այնքան լավ, այդա կլինի իսկապես քո խոհեմ քայլը։ Թե չէ հայ ռոբ, հայ ցավ ու մխկտոց, որ մեր երկրի իշխանությունը ժամանակին բռնազավթած քո սիրելու երկու նախկին նախագահներից մեկը բանտում է, մյուսն էլ տագնապների մեջ է, դու շարունակիր ցավել նրանց համար, մենք էլ կսպասենք այն երջանիկ օրվան, երբ մայրաթոռի գահին կունենանք իսկական կաթողիկոս, ում կսիրենք, ում խոսքին կհավատանք և ում հետ դուքով կխոսենք, առայժմ այսքանը։ Դոկտոր Խորաջյան, արդյոք ինչ կսեիք այս նամակի մասին, որ Ալիս Սողոմոնյանը գրած է Քարեկին Եգորտի մասին։ Ուրեմն ես այդ նամակը շատ զգուշորեն հետևեցա և ասած ամեն ինչը շիտակ է, ուրեմն պետք է մենք գիտնանք, որ մեր կաթողիկոսը այդ աթոռին վրա նստած է մեկ պատճառով և միայն մեկ պատճառով՝ Թրամ շինելու համար, Թրամ դիզելու համար և կրվանները լեցնելու համար, ուրեմն այս ընելու համար ինքը թարցուցած է մերին եգեղեցին, մերին դաջարը, վաճարական գետրոմը, և հարստացուցած է իրեն ասկագանները, իրեն եղբայրները, իրեն սիրուհիները, իրեն զավակները, և իր ընկերները, և իրեն ցերքը երգնցուցած է բոլոր աշխարհի հայ եգեղեցական, հեչ մի ազինական եգեղեցիներուն, և այդ ձևով անորեն Թրամը գոգտակործ է և այսօր շատ մեծ հարստության դեր եղած միլիոներ, մալտի միլիոներ մեկ եղած է մեր կաթողիկոսը։ Ուրեմն սիրելի հերոստատիտողներ, դոկտոր Քորաջյանին ասած, որ ցերք երգունցած է աշխարհի բոլոր հեչ մի ազնական եգեղեցիներուն, հոս դեղին է նշել, որ Քարեկին Եգորտի գլանը շատ էր գոչեն մաֆիա, հասած է միջև ֆրանսաները, գերմանիաները, հունաստանները, ինչպես որ գիշեն բազմաթիվ ընթերցողներ և հերոստատիտողներ անցյալ տարվա հունիսին, ինչպես իր գործակիցները մեկը, որ թմբեցուցիչներու դրոգի արևդուրի մեջ հայտնված էր և իրեն ուրեմն սպանած էին հունաստանի մեջը, ուրեմն Քարեկին Եգորտի մաս կազմած գլանը գտարածվի նույնիսկ միջև արևմտյան և արևելյան միացյալ նահանգներու թեմական առաջնորդությունները, և ինքը ունի դեղական գործընկերներ, և թշպախտապար պետք է միշտ հիշենք անոնց անունները, Կանադայի մեջ ունի
գործընկերը, որ դեղույն առաջնորդն է, որ վերջերս Քարեկին երկրորդի պաշտպանության համար հանդես եկավ, հրապարակավ, ուրեմն իսկ Արեմտյան Ամերիկայի մեջ իր գործընկերներն են թեմական առաջնորդյան աթորը անարժանապար սպաղեցնող Հովնան Դերդերյանը եւ աշխարհական եկեղեցականներ, որ եւ որոնց կարգին Ջոզեֆ Գանեմյանը, Սինան Սինանյանը եւ Արևելյան Ափի մեջ Բերս Սետրակյանը, որ գլխավորի, որ հապշտակած է հայ բարեգործական ընդհանրությունը, որ անգլերեն AGBU, Open Admin-ը, եւ անշուշտ Բերս Սետրակյանը գահաճորդի Լուիս Սիմոնին, որ ըստ բազմաթիվ աղբյուրներուն սերտ անձնական գաբեր ունեցած է Քարեկին Գևորգին հետ։ Ուրեմն անցնենք հաջորդ դեսայերիզին, որ գվերապերի ինչ է տակնված Կաթողիկոսի ամգահարույց քայլի տակ ու ինչ գաբունի Գոջյանի մեղատրանքը։ Ուրեմն այս դեսայերիզը սպրված է Factor TV-ի վրա Հայաստանի մեջ մի քանի օր առաջ։ Պետությունը եւ եկեղեցին անջատ են եւ պետք է չխառնվեն իրար ներքին գործերին։ Միևնույն ժամանակ պետք է ասեմ, որ Կաթողիկոսը եապառը եւս Հայաստանի Հանրապետության քաղաքացի է եւ ունի բոլոր իր այն իրավունքները, որոնք ունեն Հայաստանի Հանրապետության մնացած քաղաքացիները։ Հրամեցեք դոկտոր Կորաջյան։ Ուրեմն այս հարցի մեջ, որ մոդորեն այսօր լուս կհետևի Քարեկին Կաթողիկոսը եւ գխառնվի առանց իրեն քորձին, որովհետեւ ըստ constitution-ին քիդենք որ պետք է լա բաժանում եկեղեցի եւ ղարավարության միջև։ Ուրեմն ինչ է պատճառը, որ Քարեկինը 20 տարի լուր մնացած է, ժողովուրդը ձեզված է, ժողովուրդը երբ ցույցերու ելած է, փանդ մտած է, ժողովուրդը ապրիլ 1-ին անմեղ 10-15 հոգիներ մեռած են, օրը մեր Կաթողիկոսը փերանը չի փացած, չի ալ փորձած ժողովրդին կողմեն խոսիլ եւ միշտ եղած է Քոչարյանին եւ Սարգսյանին մոտ կորձագից եւ իրարու հետ աշխատելով տրամշինած են։ Ուրեմն դիգեն հերանուշը գգսե որ ուրեմն փոխադարձելու համար է որ գնե գորասիկա։ Այո։ Եվ ես նույնիսկ գգարձեմ որ blackmailing, այսինքն իրեն Քոչարյանին գրուպը, այլ ուրիշ ոչ եւ մեկ, այսինքն փայն ճունին, ընդրություն ճունին, հիմա գուզեն որ Կաթողիկոսին ալ խառնել։ Կաթողիկոսը շատ խորամանկ մարդ է, ուզելով չէ որ մտած, իմ քաղաքապարը սայթ է։ Կաթողիկոսը մտած է, որովհետև Քոչարյանը շատ բաներ գիտե Կաթողիկոսի մասին։ Իսկ այս դեսայերիզի մեջ դոկտոր Կորաջյան, ասկային Հայաստանի պարլամենտի ասկային ժողովի նախագահ Արադ Միրզոյանը գսե որ Քարեկին երկրորդը իշարս մյուս քաղաքացիներուն հավասար իրավունքներ ունի։ Ուրեմն ճիշտ է, հավասար իրավունքներ ունի, արդյոք այդ իրավունքներուն հետ որպես citizen, որպես քաղաքացի ինչ մարդականություններ ունի։ Այո, բայց ինքը citizen է, բայց գնստի Կաթողիկոսի աթորին վրա, եւ ինքը իբրև մեկը, իբրև անձնավորություն, եկեղեցին առաջնորդն է։ Ուրեմն, երբ որ ինքը գներգայացնի եկեղեցին առաջնորդությունը եւ եկեղեցին ընդհանուր առմամբ, չի գրնար խառնվել գարավարական կորձերու մեջ, չի գրնար մանավանդ խառնվել թադական կորձերու մեջ, որովհետեւ ասոք ամբողջ ազատ դարբեր փաներեն, ուրեմն գազմերեն, որ իրենք իրենց ցեվով կգարավարեն եւ ուրեմն իրենք չեն ուզեր որ Կաթողիկոսը մեր պրեզիդանտը, պրայմ մինիստրը կորձեն հանե, մինչեւ ովալ ինքը պետք է չխառնվի ուրիշ կողմ։ Ես ինչքան որ նկատեցի, ուրեմն ըստ սահմանացության, Հայաստանի սահմանացության եւ բազմաթիվ երկրներու սահմանացության, երկրի պետության ղարավարության ղեկավարները և նաև պարլամենտի անդամները անցերն մխելություն ունին, իմյունիթի ունին, սակայն օրենքի արջևը
գրոնական առաջնորդը կամ ասենք քարեկին երկրորդը իմունիտի չունի, անշուշտ ինքը եկեղեցի մեջ հոգևոր ծառայություն ղեկավարելու իրավունք ունի, բայց երբոր նույնիսկ անձերն մխելություն ունեցող պետական ղեկավարը, եթե հանցագործության crime, հանցագործության վրա բռնվի, իր իմունիտին գրնա իրեն պաշտպանել, թե ինքը իր իմունիտին կգործընցնի, այսինքն անձերն մխելությունը։ Իմունիտի չի գրնար ունենալ, նույնիսկ Ամերիկայի պրեզիդանտը իմունիտի չունի, երբ որ crime ունի, ուրեմն այս հարցով օրինակը ասկես առաջ օրինակներ շատ եղած են, օրինակ համար Նիքսոնի ժամանակ իրեն պաշտոնա զրկեցին, իսկ Բիլ Քլինթոնի ժամանակ երբ որ հայտնի եղավ որ ինքը սուտ խոսած է, ուրեմն այդ արդիվ իրեն նույնպես պաշտոնա զրկեցին, եթե գիշեք Մոնիկա Լուինսկի ժամանակ Քլինթոնին ներեցին, ուրեմն հիմա ուրեմն այս իրեն ունեցած իմունիտին գրնանք էր, որ գաթողիկոսը գրնա մեկ երթալ սպաններ եւ թադարան չերթա, կարելի է ադանք բան, կամ մեկում վնաս տա, կամ երգրին ունեցած հարստությունը գողոպտի, թարցնե մերին եկեղեցին իբր վաճառականություն եւ ամեն տեսակետով իրեն ունեցած հարստությունը բաժնի իր ասկականներուն հետ, ասիկա ուրեմն գիտեք իր ունեցած չէ, իր գողոպտած հարստություն, գողոպտած իգեսին գողոպտած հարստություն, 100-ին 100 գողոպտած, գողոպտած այսինքն աներես ցեվով, ամփապ կանգած ցեվով, ուրեմն ամենա հասարակ եւ ամենա ցած ուրեմն քողության վարկը, որ մենք գիտենք պատմության մեջ որ գսվին խաչակողներ, ուրեմն քրեթե նմանություններ շատ գանադոր եւ գրնան կսել որ կարելի է, բայց մեկ բան պետք է գիտնանք, որ դժվար է մեծ բադիվ ունեցող, տրամ ունեցող մարդիկ մեծ բարեկամներ ունին, քախնի բարեկամներ ունին, կարևոր դեղեր բարեկամներ ունին, տրամ ունին եւ մինչեւ վերջ պիտի փորձեն ամեն տեսակելով ինքնին պաշտպանել, ուրեմն այս է գացությունը։ Ընդրեւ որ հաջորդ դեսայերիզ ցուցադրվեր, գաթողիկոսը եւ նրա գլանը զավթել են հայ եկեղեցին, զավթվել է եկեղեցին, հայ եկեղեցին, այսօր մենք է պաշտոնապես հայտարարում ենք որ հայ եկեղեցին զավթված է օրվա գաթողիկոսի եւ իր կլանի կողմից։ Դիտենք հաջորդ դեսայերիզը, որբեսի ես բիզնեսով չսպաղվիմ, ինձի թակավորի պես պահեք, ես ուզում եմ թակավորի պես ապրիմ։ Ո՞վ է մտածում դրա մասին։ Հերիք է ինչքան մենք լռում ենք, թող ամբողջ աշխարհն իմանա, ես ծառայում եմ ձեզ սիրով ու ազնուած կերպով, դուք պարտավոր եք շնորհակալ լինել իմ ծառայության դիմաց, որովհետև եթե բիզնես անեմ, պիտի ասեք են չես բիզնես անում, այ բիզնեսմեն տերակ իմ խոսքի արժեքը պիտի կորի, չեք ուզում բիզնես անել, պահեք ինձ թակավորի պես, ես պիտի թակավորի պես ապրեմ։ Դա շատ հետաքրքիր է, որովհետև այս գերագան որ այդ ցեմով գարդահայտվի գոր, մեկ փամը չի հասկացած որ իրեն բարդականությունն է, հոգեկան բարդականությունն է եկեղեցին ծառայել, եկեղեցին իրենց համար բիզնես չէ, պետք է չլա։ Երբ որ ես Harvard Kennedy School of Government երբ սկսա բեդական կառավարության ուրեմն ուսումը, Marin University President-ը ասավ, եթե դուք ասքոր դբրոցի եկած եք որ գկարձեք որ լմնցնեք եւ տրամ շինեք, ավելի լավ է երթակ բիզնես սկուլ եւ բիզնես սորվիկ, գարավարական կորձը զողողություն կբահանչի, գարավարական կորձը կբահանչի բանավան եկեղեցական հոգեկան բարդականություն, որ հոգեվոր հոգեվոր սխալմունք եղած է որ ինքը կգարձե երթալով թաղումներն ենք ասնե գուզեմ լավ ապրիլ, անշուշտ լավ գաբրին, պետք է քահանաները դերդերները եկեղեցականները միշտ լավ գաբրին, բայց պետք է միլիոններ չտիզեն երբեք։
Թշմախտապար քարեկին երկրորդի քահագալության ընթացքին Հայաստանից արեկելական եկեղեցու համար ոչ հարմար մտազելակերպ մուտք գործեց որոշ եկեղեցականներու շրջանագներս, որոնք այն մտահոգությամբ առաջնորդվեցան, որ եկեղեցի մեջ զարայելը իրենց համար կարիերա է, իրենց համար պաշտոնա, ասենք, պաշտոնն է, եւ ոչ առաքելություն։ Միշտ էր հայ եկեղեցին ընդհանրապես քրիստոնյա եկեղեցի մեջ զարայելը որպես հոգևոր սպասավոր առաքելություն է։ Ասենք հաջորդ դեսայերիզին, ներում չի լինելու, վարչապետը փարգացել է, խնայել չգա։ Այս դեսայերիզը, այս դեսանյութը սպրված է Arm Tube TV-ի միջոցով, որտեղ Սոնա Արշունեցին հանդես եկած է, ուրեմն պիտի խնդրեմ, որ ցույց տրվեր։ Փաշինյան ջան, ինչպես հեղափոխությունից հետո ցուցաբերեցիք հանդուրժողականություն և երկիրը չուզեցիք ցնցումների մեջ պահել։ Թալանողները մնացին ազատության մեջ և այսօր դուրս են եկել ձեր դեմ, այդպես էլ վեհապարի հանդեպ բարի գտնվեցիք։ Ցուցարարները տևական ժամանակ էջմիածնում պայքարում էին վեհապարի հրաժարականի համար, դուք ոստիկանների միջամտությամբ ցույցերը ծրել տվեցիք, բայց նա նույնպես չգնահատեց ձեր այդ վեհանձն քայլը, անշնորհակալ գտնվեց։ Ես իմ մի հոդվածում գրել եմ, «Խղճաս, խղճուկ կդառնաս», և այսօր վեհապար կոչեցյալը, որն արժանի չէ մեր հոգևոր առաջնորդը լինելու, քանզի բոլորս էլ գիտենք ինչ պայմաններում և ու միջամտությամբ գրավեց հայոց հոգևոր գահը, որը բոլոր ժամանակներում քցնել է և քոչին և սերժին, և այսօր քիթը խոթում է քաղաքականության մեջ և ոչ ավել ոչ պակաս ձեզանից և մեր արդարադատությունից պահանջում է Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակել։ Այն ժամանակ, երբ Հերոս Սեֆիլյանին բանտարկում է քոչը, հետո Սերժը, ինչու կեսբերան պաշտպան չկանգնեց, երբ աստվածային մարդուն, Արթուր Սարգսյանին, հաց բերողին կրկնակի բանտարկեցին մինչև հասցրեցին մահվան, վեհապարը պապանձվել էր։ Բնավ չեմ կասկածում, որ նա այդ քայլին դիմեց մի կլորիկ գումարի դիմաց, ինչպես այսօր Իսագուլյանն է, Գուրգեն Եղիազարյանն ու շատ շատերն են անում, անունները չթվեմ։ Չմոռանամ ասել, որ մի մաֆիոզ էլ վեհապարն է իր կճոյանով և իր մի քանի հոգևորականներով, որ արչի ծառայություն են մատուցում, ֆինանսական, օֆշորային գործարքների մեջ են մեղադրվում։ Փաշինյան ջան, քանի որ պատերազմ եք հայտարարել կոռուպցիայի դեմ և վերջերս էլ ազգային ժողովն օրենք ընդունեց ապօրինի գույքի բռնագրավման, հարստացման դեմ, ուրեմն նախկին թալանչիների, ապօրինի հարստացողների շարքում է նաև վեհապարն իր ահռելի կալվածքներով հանդերձ։ Մի խնայեք ոչ մեկին, որպեսզի մեր երկիրը դառնա օրենքի երկիր, ու յուրաքանչյուրը զգա, որ ժողովրդից թալանածը կոկորդին կկանգնի չի մարսելու։ Միայն այդպես հնարավոր կլինի մեր երկրից իսպար արմատախիլ անել կոռուպցիան, և միայն այդ ժամ կիմանանք, որ հեղափոխության հաղթանակը կայացել է։ Լինի նախկին թալանչի, թե վեհապար օրենքի առաջ հավասարեն և պետք է պատասխան տան։ Այլապես վաղուց եմ ասել, սա իմ բանաձևում է։ Անպատժելիություններից են ծնվում բոլոր հանցագործությունները։ Սոնա Արշունեցի, գրող հրապարակախոս։ Օրեր առաջ նախկին իշխանության հետ փոխկապակցվող անձանցից Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանին էլ ԱԱՑ-ն մեղադրանք առաջադրեց փողերի լվացման և խարդախության համար։ Խոսքը հետքի կողմից բացահայտած օֆշորային սկանդալի միլիոնավոր գումարների հափշտակության մասին է։ Մշտապես հեղափոխության հետ կապված բոլորը ասում էին, որ մենք ցնցումների չենք կարող գնալ, և մենք նույնպես ասել ենք, որ հեղափոխությունը, որը ցիպարագայում Հայաստանի ապցունը ցնցման մեջ չպետք է դնի, և կարծում եմ, որ ամեն ինչ էլ շատ ճիշտ է արվում, շատ ժամանակին է արվում, ուղղակի ես գիտեմ, մարդիկ միանգամից են ուզում, մարդիկ կան ասում, ուզում են, որ ազատության հրապարակում մի քանի հոգու նույնիսկ խարույկ բարձրացնեն, հաշվի առնելով այն անցյալը, որը իրանք տեսել են, բայց պետության կառավարման պարագայում մենք նման բան չենք կարող թույլ տալ, հետո պետք է սաղ ճիշտ անենք, որ այդ մարդիկ հետագայում նաև չկարողանան խուսափեն պատասխանատվությունից, մենք կարող ենք հապճեպ ինչ-որ բաներ անենք, բայց պարզվի, որ
չի ստացվել կամ մի բան սխալ են կարել եւ նրանք խուսափ են։ Այսա կարեւոր է, որ մենք նաեւ հաշվի առնենք։ Դուք ինչ եք ասում, ինչով են այդ անձին խանգարում, քանի որ մենք տեսնում ենք, որ պետական կառավարման համակարգում նախարարներ, փոխնախարարներ, տարբեր պաշտոնյաներ կան, ովքեր աշխատել են նաեւ նախկինում, մասնավորապես Սերժ Սարգսյանի օրոք, եւ ըստ էության իրենցից դժգոհություն կարծես թե չկա։ Իսկ այլ անձինք ինչով են խանգարում եւ չեն նպաստում, որպեսզի իշխանության ծրագրերը իրագործվեն ըստ ձեզ։ Գիտեք ինչ, այդ դրա պատասխանը վարչապետի երեկվա ուղերձում կար, ու ես ասեմ, որ ավելի մանրամաս են, քան բան Փաշինյանը բացատրել, շատ դժվար է հիմա ասել։ Մարդիկ հուսեր են, թե ինչում նախորդ նախկին իրավիճակներն են հիշում, երբ որ ամեն ինչ թույլատրել, և կարելի էր միշտ փող աշխատել, ավելյալ գումար աշխատել, չէր գրվում տարբեր, չգիտեմ, ինչ-որ վճարների և աշխատավարձների մասին, հա, բայց նաև չէր գրվում են կաշառքների, են միատես 500 դրամատուր, միատես 1000 դրամատուր, կտանես սրանը, այսքան փող կտաս, այս դրանցրա մասին էլ չէր գրվում։ Խոսքը դրա մասին է, և կարծում եմ նաև ինչ-որ սերնդափոխության փուլ ենք մենք հիմա ապրում, որտև քաղաքական առումով է սերնդափոխությունը կարծես թե տեղի ունեցավ, իսկ այդ տեղերում դեռ սերնդափոխությունը չի տեղի ունեցել։ Դոկտոր Քորաջյան, լավ լուրը այն է, որ ներկայիս ժողովուրդը սկսած է քիդակցիլ, որ հայ եկեղեցին նաև հավատքի կետրոն է, և իսկապես ես հոգես մայլանք կապրիմ, հոգեպես ուրախ վահեր կապրիմ, որ ագանադես կլամ Հայաստանի մեջ երդասարդ ուժերու, որոնք հրապարակավ գբնթեն, որ հայ եկեղեցին հավատքի դաջար է, հավատքի զորասյուն է, առանց հավատքի հայկական պետականություն քոյություն չունենար, նույնիսկ անհավատներ, որ աթեիստներ, ասենք, ազգո քոյության չեն ավադար, կարևորություն գնձային հայ եկեղեցու առողջ պահպանման։ Ուրեմն, ինչպես լսեցիք, դոկտոր Քորաջյան, Ալեն Սիմոնյան ասավ, թրիակներ էլ չեն ունենա, քանի որ ամեն ինչ անօրինական է եղել, սա վենդետա չի, սերնդափոխում գադարվել է, սակայն դեղեր կան, որ թերևս սերնդափոխումը չի ամփոփացել։ Ես համաձայն եմ բարոն Սիմոնյանի հետ, ուրեմն սերնդափոխման, այսինքն regeneration-ի process-ը, կորձընթացը պետք է ամփոփանա, և մենք բոլորս Հայաստանով, Արցախով, նախկին սովետի տարածաշրջանով և ամփոփ սպիրկով զորագից ենք որակավոր սերնդափոխումին հետը։ Ուրեմն, դոկտոր Քորաջյան, ինչ կպատահի, եթե հայաստանյաց արաքելական եկեղեցին, որ ունի իր համաշխարհային մարմինը, ազգային կրոնական ժողովը, որ պարլամենտի նման է, ինչ կպատահի, եթե այդ պարլամենտը, որուն ուսերուն վրա բարդականություն թրված է, քարեքին երկրորդին կահանգեց ընելու, հրաժարել տալու, բայց քանի որ քարեքին երկրորդի հակագիշտին տակ է խոշոր չափով, ինչ կգնգալեք այն ազգային եկեղեցական ժողովին, որոն կարևոր մաս կգազմեն, կարևոր հատվածը այնպիսի մարդիկ են, որոնք քարեքին երկրորդի զինագիստերն են, օրինակի համար արքեպիսկոպոս Հովնան Դերդերյան, Կանադայի առաջնորդը, Փարիզի, Գերմանիայի, Աթենքի, Մոսկվայի առաջնորդը, որ իր հարազատ եղբայրն է, որ իր նման ուրեմն ապապարոյական գործունեություն առաջ կտանի, և նույնիսկ իր գարկին անպաստանված է որպես մանգաբից, և ակտերու վրա, ինչպես որ զանազան աղբյուրներ գսեն, բռնված է, և Հովնան Դերդերյանը Լոս-Անջելեսի մեջ, Եզրաս Ներսեսյանը Մոսկվայի մեջ քարեքինի հետ միասին գգողոպտեն ամբողջ սպիրկի հայությունը, ուրեմն ինչպես կգնգալենք, որ Հովնան Դերդերյանի մասնակցությամբ Սինան Սինանյանի, Ժոզեֆ Գանիմյանի, որ Ժոզեֆ Գանիմյանը ազգային եկեղեցական ժողովի անդամ է, ինչպես կգնգալենք, որ այս մարմինը քարեքին երկրորդին հրաժարել դա։ Շատերը արդեն համոզված են, որ պիտի չի գրնան հրաժարել դալ, որովհետև իրենք էլ մեղսագից են, գործընկերներ են, շագերդյալ։ Ուրեմն, դոկտոր Քորաջյան, ի՞նչն է լուծումը, որու կմնա այս խնդիրեն դուրս գալ։ Ուրեմն, նախ պետք է նկարի առնենք, որ այդ սինոդը, այդ եպիսկոպոսները, որ կգազմեն
կաթողիկոսին ընդրության մաս եւ ուիս կահանաները մեծամասնությունը իրենքալ կորապցիայի հացեր, կորամտեղած են։ Շատ աբորենի կորձերով իրենքալ մխրջված են, իրենքալ շահապեր կորձերու մեջ են եւ չեն գրնար իրենք եւ իրենց կորձինալ չի կար, ուրեմն ինքսինքնին ադրիջանակով ոդկերնին զառնելու էս շուտինգ ներվի։ Իրենց ունեցած ուժը, իրենց ունեցած աթորը չեն գրնար հանցնել։ Ուրեմն Կաթողիկոսը ամենամեծ կորապտ եկի եղած է մեր գեղեցիկի մեջ եւ շուրջիները իրեն սուպորտե գնեն գոր, գոքնեն գոր, իրեն հետ կաշխատին գոր։ Ուրեմն սինոդեն վազ անցնինք, սինոդը չի պիտի չեցնի։ Կաթողիկոսին երբեք պիտի, ուրեմն ուրիշ գրուպ մնալ չգա, որ ավելի լավ կաթողիկոսներ չանսը ունենան, առիթ ունենան աթորը բռնել եւ ջամփել, չգա այդ այս մարտը այդքան խորամանգե, որ իրեն բես խորաման, իրեն բես, այսինքն օծի մդայնությամբ մարդիկ շուրջը դրերը, որ իրեն պաշտպանեն։ Սինոդին երբեք հույս մի ունենար, երբ որ այսինքն Կաթողիկոսը երթա, պետք է սինոդն ալ հետը երթա։ Այդ 7-8-10 Կաթողիկոսը եւ եպիսկոպոսները, որ իրեն միշտ կոգնեն, իրենք ալ պետք է լինեն։ Ուրեմն ինչ կարելի է, ուրեմն ամենակարևորը petition գսեն, գիտես, petition մը պետք է սկսի, որ ժողովուրդը հարիրազա հոգի ստորագրի եւ Ministry of Justice-ին, արդարության նախարարության հանձնվի եւ հարցնեն, որ investigation-ը սկսի Կաթողիկոսին հանդեպ։ Ուրեմն ժողովուրդեն ինչ կսպասվի, դոկտոր Քորաջյան։ Ժողովուրդը երբեք քող չէ, ուրեմն երբեք բացարձակապես Կաթողիկոսը, գիտեմ որ Կաթողիկոսը ամբարգեշտ մեգն է, Կաթողիկոսը հարուստ մեգն է, իրեն աթորը կկործած է չարաչար, ուրեմն հիմա ժողովրդին shame factor-ը, գիտես որ մենք ունենք եկեղեցական միությունը, եկեղեցիմ որ իրեն եկեղեցի մեծը եղած է corrupted մեկը, այսինքն բծված մեկը, այդ ամոթի կորձոն մեջ մտածե երիտասարդության եւ չեն ուզերալ շարունակել եւ ոչ թե մինակ այդ խոհերը, այդ հարստությունները, որ Կաթողիկոսը անօրինալ գանցեվով ցերկ կառնի, այդոնք կպատկանի ժողովրդին, հայ ժողովրդին, ոչ թե օթենեգացեն, հայ ժողովրդին կպատկանի, պետք է այդոնք իր արժնին եւ հայ ժողովրդին իր վերադարձնի։ Ուրեմն հայ ժողովուրդը այս վարգյանից պետք է ոտքի ելնի եւ այսինքն դիմանդն է, որ Կաթողիկոսի բանչի լրջորեն բանչի եւ Կաթողիկոսին մեկ խոսքով, ուրեմն Գասիա հեղափոխությունը, որ իրականացուց Պետության բարեփոխումը, ուրեմն նոր ժամանակաշրջան ստեղծվեցավ պետական կյանքի մեջը, նաև պետք է տարածվի Հայաստանից արեկելական երեսվով վրա, ինչպես որ վարչապետը գսե, ուրիշներ գսեն, բազմաթիվ սրտսավ հայորդիներ գսեն, եւ Թավշյա հեղափոխությունը իրակորձի երկրորդ մասը, որ գվերապերի Հայաստանից արեկելական երեսու ազդակրումը ներքին ուրեմն ժխտական ուժերը, որբեսի նոր էջ բացվի եւ հավատքի գետրոնը իր առաքելությունը լիուլի փայլուն երբով շարնագե, իսպաս թնելով իր կարողականությունը հայաստանյաց առաքելական եկեղեցու միջոցով հայկական պետականության եւ հայ ազգին։ Շնորհակալություն։